լրատվականը շարունակում է աշխատանքը ուղիղ եթերում, բարի օր հարգելի հեռուստադիտողներ։ Սկսենք թողարկումը ցավալի լուրով հայկական զինված ուժերում չպարզված հանգամանքներում զինվոր է մահացել։ Հայկ Սուրենի Ալավերդյանը ժամկետային զինծառայող էր, դեպքի մասին Facebook-ում պաշտպանության նախարարի մամուլի քարտուղար Արծրուն Հովանեսյանն է գրել։ Շարունակենք Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովում Ադրբեջանի պատվիրակությունը հակահայկական երկու միջոցառում է կազմակերպել, որը լայնորեն լուսաբանվել է նաև լրատվամիջոցներով։ Հայկական պատվիրակության անդամ Իմ Քայլի Ստաթևիկ Հայրապետյանը Facebook-ում գրել էր, որ ինքն ու ԲՀԿ-ական Նաիրա Զորաբյանը նույնպես մասնակցել են այդ միջոցառմանն և հակադարձել ադրբեջանական կողմի պնդումներին։ Միջոցառումները իբր մարդասիրական բնույթ են կրել, որոնք վերաբերվել են փախստականներին և Արցախում դատապարտված երկու ադրբեջանցիներին, բայց իրական ամբողջությամբ Հայաստանի դեմ հերթական քարոշչական ակցիան են իրականացրել։ Մեր պատվիրակները տեղեկացրել են ներկաներին, որ ադրբեջանցի դատապարտվածները դիվերսանտներ են, որոնք Արցախում խաղաղ բնակիչների են սպանել։ Հայաստանի պատվիրակությանը բարկացրել է նաև այն, որ այդ միջոցառմանը հայկական կողմը հրավիրված չի եղել։ Մենք թույլ չենք տալու մարդասպանների հերոսացման նոր դեպքեր և կոչարեցի դադարեցնել մարդասպանների հերոսացումները և նոր սաֆարովների ստեղծումը։ Եզրափակեցի հորդորելով, որ մարդու իրավունքների խախտումներ փնտրեն սեփական երկրում, որտեղ դրանց պակասը չկա, քանի որ բազմաթիվ մարդիկ բանտերում են իրենց այլախոհ հայացքների պատճառով։ Նրանք կոպտորեն խախտել են կողմերի հավասարությունը, մեկ կողմին այն է ադրբեջանցի փախստականների ներկայացուցիչին հրավիրել են, իսկ Արցախից որևէ մեկը հրավիրված չի եղել։ Իմ բոլոր հարցերին, ինչու այստեղ, եթե քննարկվում է նման հարց, քննարկվում է ռազմական կոնֆլիկտների ժամանակ տեղահանված անձանց խնդիրը, փախստականների խնդիրը, ինչու չկա Արցախի ներկայացուցիչները, ոչ ուրեմն հանձնաժողովի նախագահ Ֆիալան Դորիս, ոչ էլ զեկույցի հեղինակ Գիլոն Մունիաման չկարողացան պատասխանել։ Միացյալ Նահանգների կոնգրեսական Բրետ Շերմանը առաջարկում է արգելափակել ամերիկյան զենքի վաճառքը Ադրբեջանին, որը կկանխի այդ զենքով քաղաքացիական օդանավերի ուղղությամբ հավանական հարվածը։ armenianweekly.com-ը հայտնում է, որ Շերմանը այս օրենսդրական նախաձեռնությամբ ցանկանում է կանխել Ադրբեջանի ռազմական օդուժի հարվածները կատարելագործելու հեռանկարը։ Նման նախաձեռնության անհրաժեշտություն առաջացել է դեռևս 8 տարի առաջ, երբ Բաքվից Ստեփանակերտի օդանավակայանից չվերթներ իրականացնելու դեպքում քաղաքացիական ինքնաթիռներին հարվածելու սպառնալիքներ հնչեցին։ ԱՄՆ Հայդատի հանձնախմբի գործադիր տնօրեն Արամ Համբարյանը աջակցություն է հայտնել Շերմանին, ընդգծելով, որ ամերիկացի հարկատուների հաշվին ստեղծված զենքերը երբևիցե չպետք է մատակարարվեն մի երկրի, որը սպառնում է անմեղ ուղևորների սպանել։ Արցախի նախագահի հրամանագրով Արցախի հերոս Արշավիր Ղարամյանը նշանակվել է անտանգության խորհրդի քարտուղար։ Ղարամյանը Արցախի նախագահի հատուկ հանձնարարությունների գծով ներկայացուցիչն էր, իսկ դրանից առաջ ազգային անտանգության ծառայության տնօրենը, որը անցած տարի հրաժարական տվեց կենցաղային հարցի պատճառով ծեծկրտուքից և դրան հաջորդած բողոքի ցույցից հետո։ Իսկ ազգային անտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնը երկու շաբաթ առաջ թափուր էր մնացել Վիտալի Բալասանյանի հրաժարականից հետո։ Նա հայտարարել էր, որ նախագահական ու խորհրդարանական ընտրություններին մասնակցելու նպատակով է լքում պաշտոնը։ Շարունակում ենք խորհրդարանական ճեպազրույցների թեման, այսօր Ռոբերտ Քոչարյանի կալանավորումներ, թե պետ պատգամավորները բողոքել են, որ լրագրողները ազգային վեցօրյա աշխատանքը թողած երկրորդ նախագահին վերաբերվող հարցեր են տալիս։ Կարինե Մանգասարյանի ռեպորտաժը։ Իմ Քայլից պատգամավորները եկել էին ճեպազրույցի, որ 6-որ տևած նիստերի մասին խոսեին, բայց լրագրողներին ավելի շատ հետաքրքրում էր նրանց կարծիքները Ռոբերտ Քոչարյանի հերթական կալանավորման մասին։ Մենք ձեզ դաշ չենք տալիս, եղբայր, եթե դուք ֆորմատը խախտում եք, ես ստիպված եմ լինում ֆորմատի վերաբերյալ ձեզ հիշեցում կատարեմ։ Ես ձեզ ասում եմ, դուք ինչ հարցտակում տաք։ 10 տարի ես ձեզ կարեմ հիշեցնեմ շատ բաներ լրիվ ուրիշ ֆորմատներով ա գնացել։ 10 տարին լավագույն արգումենտը չի, առասարակ հին բան շատ բարի։ Ես հիմա ուզեմ շատ բարի։ Կներեք, մենք դատարանում չենք, դուք ես հիմա պատասխանեք ձեր գործընկերոջ հարցին, թե չէ։ Հետո իրավաբան պատգամավորը իրավական տերմիներով շատ երկար լրագրողներին բացատրեց, որ ամբողջ գործին ծանոթ չէ, իսկ դա կարևոր է գնահատական տալու համար։ Լրագրողները հիշեցրին, խորհրդարանը իրավաբանական գրասենյակ չէ, այլ քաղաքական մարմին։ Շնորհակալություն, որ հայտնեցիք, այնուամենայնիվ տեղյակ էի, որ ամեն դեպքում ազգային ժողովը փաստաբանական գրասենյակ չի։
Պետահրավական հարցերի հանձնաժողովի փոխնախագահ Աննա Կարապետյանը նույնպես ծանոթ չէ գործին։ Ծանրաբեռնված են իրենց հարցերով, բայց հստակ մի բան գիտի. քաղաքական հետապնդում չկա։ Քանի որ դատական ակտը հրապարակվել է 3 եւ մենք չենք կարող ծանոթ լինել բոլոր հիմնավորումներին, ուստի այս մասով որևէ կարծիք այս պահին եւ դիտարկում չենք ցանկանում անել։ Կարապետյանի կարծիքով մարտի 1-ի գործի բացահայտումը հանրային պահանջ է։ Իսկ ինչու երբ նախորդ իշխանության ժամանակ աշխատում էր ազգային ժողովում, չէր ասում, որ կա հանրային պահանջ։ Կատարել եմ իմ մասնագիտական եւ պրոֆեսիոնալ գործունեությունն եմ ծավալել պետաիրավական հանձնաժողովում եւ քաղաքականությամբ չեմ զբաղվել։ Հարցերին պատասխաններն զուգահեռ կրկին դժգոհեցին։ Ինչու խորհրդարանի նիստի օրակարգից հարցեր չեղան։ Հետաքրքիր չէ։ Ավելի փորձառու ԲՀԿ-ականները չդժգոհեցին Ռոբերտ Քոչարյանին վերաբերող հարցերից, բայց խուսափեցին քաղաքական գնահատական հնչեցնելուց։ Իրավական գործընթաց է ասացին։ Իսկ ինչու է Քոչարյանը հայտարարում, որ ոչ օրենք կա, ոչ օրինականություն։ Երկրորդ նախագահի կարծիքն է, որը բնականաբար գոյություն ունենալու իրավունք ունի, օրենքի գերակայության կամ ընդհանրապես օրինականության հետ կապված մեր դիրքորոշումը մենք բազմաթիվ անգամ արտահայտել ենք, մասնավորապես այն մասով, որ օրենքի առաջ բոլորը հավասարապես են, այսպես հավասար եւ պետք է բացառապես այս հարթության մեջ դիտարկել ընդհանրապես տեղի ունեցող բոլոր գործընթացները։ Լրագրող ներկայացուցիչները, ովքեր առիթ ունեցել են այդ հարցը եւ պատասխանը արձանագրելու, նաեւ կարող էին մանրամասն ակնկալել Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահից, թե ինչ դիտարկում եւ ինչ տրամաբանության եւ ինչու համար են նման որակավորումներով նա հանդես գալի այդպես։ Լուսավոր Հայաստանում կարևորում են արդար դատավարության իրավունքը ցանկացած մարդու դեպքում եւ այդպես են նայում այս դատավարությանը։ Կենցաղային դա չի իհարկե, բայց պետք չի մոռանալ, որ դատավարական գործընթացը ինքը պետք է բոլորի համար հավասար պայմաններ լինի, կապ չունի դուք դատում եք երկրի նախորդ նախագահին, թե այլ քաղաքացու։ Մեզ համար այս գործընթացը որևէ, ինչպես ասեմ, առաջնային նշանակություն այդպես չունի, մենք այդ գործը հանձնված է արդարադատությանը, արդարադատությունն էլ իր գործը կանի։ Պատգամավորները հետևել են դատական գործընթացին, ասում են եղել է մրցակցային, բոլոր կողմերը կարող են ցանկացած որոշում բողոքարկել։ Կարնե Մանգասարյան, Նորա Շարբաթյան, Հայլուր։ Սահմանադրական դատարանի նախագահ լինելու մասին Վահե Գրիգորյանի աղմկահարույց հայտարարությունից հետո իմ քայլից շարունակում են պնդել, որ սահմանադրական դատարանում միայն 2 դատավոր կա։ Սահմանադրագետը խորհուրդ է տալիս բարախաղերի մեջ չմտնել, այն վարկաբեկում է բարձր դատարանը։ Վահե Գրիգորյան, թե Հրայր Թովմասյան, ազգային ժողովում այսօր էլ սահմանադրական դատարանի ինքնահռչակ ու իրավական հիմքով ընտրված նախագահների լեգիտիմության հարցն է։ Բարգավաճ Հայաստան կուսակցության կարծիքով Վահե Գրիգորյանի սահմանադրական դատարանի նախագահ ինքնահռչակվելու աշխարհացունց հայտարարությունը սահմանադրացավ է առաջացրել ու շատերի ուշադրությունը լուրջ հարցերից արհեստականորեն շեղել է։ Մենք ունենք կոնկրետ օրենսդրական կարգավորումներ այս հարցի հետ կապված եւ այդ կարգավորումներից դուրս որևէ հարց մենք այս պահին չենք դիտարկում։ Գրիգորյանի աղմկահարույց հայտարարությունը անլուրջ են ընդունել Մայրբուհի սահմանադրական իրավունքի ամբիոնում։ Այդ հայտարարությունը թեպետ լինելով անհետև, այնքանով է լրջություն ստանում, որ այդ հայտարարությունը փաստորեն սատարում է իշխող կուսակցությունը, արդեն բազմաթիվ ճակերտավոր իրավաբան պատգամավորների շուրջերից հնչում են տեսակետներ եւ այլն։ Իմ քայլում այսօր չունեն սահմանադրական դատարանի նախագահին փոխելու որոշում։ Վստահեցնում են, երբ քաղաքական որոշում ունենան, առաջինը այդ մասին կիմանան լրագրողները։ Հստակ չեն պատասխանում, բայց հասկացնում են, երբ ինչ-որ խնդիր ունենան բարձր դատարան դիմելու, ում կընկալեմ որպես սահմանադրականի նախագահ։ Սահմանադրական դատարանի նախագահը պետք է լինի դատավոր, այսքան։ Ժարժան, մյատ Իսկ ձեր կարծիքով սահմանադրական դատարանում 2 դատավորից բացի ուրիշ դատավորներ կա՞ն։ Այս պահին 2 դատավոր չի սահմանադրական դատարանում։ Սահմանադրագետները խորհուրդ են տալիս սահմանադրությունը չմեկնաբանել բարախաղի միջոցով, դրանով կարող են հեղինակազրկել բարձր դատարանը որպես պետական ինստիտուտ։ Իրավական լուծում են առաջարկում։ Սահմանադրական դատարանի այն 8 անդամները կարող են որպես էական կարգապահական խախտում
որոշմամբ Վահե Գրիգորյանին լիազորությունները դադարեցնել որպես սահմանադրական դատարանի դատավոր։ Լուսավոր Հայաստան խմբակցությունում փորձում են զերծ մնալ Գրիգորյանի, նախագահ ինքնահռչակվելու հայտարարությունը մեկնաբանելուց։ Դա կարող է անել միայն սահմանադրական դատարանը, մի բան հստակ գիտեն։ Սահմանադրական դատարանի ներկա դատավոր Հրայր Թովմասյանը բոլոր չափանիշներով այսօր համարվում է դատավոր, և ցանկացած մեկնաբանություն, անհատական մեկնաբանություն սահմանադրական նորմերի վերաբերյալ մեզ համար դա անընդունելի է։ Պարոն Գրիգորյանը եկավ ազգային ժողովում օրենսդիրում հայտարարեց, որ ինքը այս պահից ստանձնում է լիազորությունները, բայց ինչպես տեսնում եք, անցել է քանի օր, և պարոն Գրիգորյանը չի ստանձնել այդ լիազորությունը։ Եվ եթե պարոն Գրիգորյանը չդարձավ սահմանադրական դատարանի նախագահ, ես կարծում եմ նա կունենա լուրջ խնդիրներ։ Իրավագետները այս օրերին հաճախ են ասում, եթե Վահե Գրիգորյանը վստահ է, որ Հրայր Թովմասյանի պաշտոնավարման մեջ խնդիր կա, կարող է դիմել վարչական դատարան ու վիճարկել հարցը։ Սահմանադրական իրավունքի ամբիոնի վարիչն էլ վստահեցնում է, 2005-ի սահմանադրությամբ ընտրված սահմանադրական դատարանի անդամների լիազորությունները այսօր որևէ իրավական պնդմամբ հնարավոր չէ դադարեցնել։ Ըստ նրա, իրավիճակին հանգուցալուծում կարող է տալ երկրի նախագահը, կողմերին կլոր սեղանի շուրջ նստեցնելով ու հանուն պետական շահի փոխադարձ համաձայնության բերելով։ Աքսանա Հայրապետյան, Էմիլ Տերտերյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։ Ազգային ամտանգության ծառայությունը կալանավորել է սոց ապահովության ծառայության Գավառի տարածքային բաժնի պետին, նրան ձերբակալել են կաշառք ստանալու պահին։ Ըստ ԱԱՀ հաղորդագրության, կալանավորվածը պաշտոնական կեղծ փաստաթղթեր է կազմել և կենսաթոշակային համակարգի տվյալների շտեմարանում աշխատանքային ստաժի վերաբերյալ կեղծ տեղեկություններ մցրել, որպեսզի մի խումբ կենսաթոշակառուներ բարձր թոշակ ստանան։ Վերջիններից այս տարվա հունվարից պահանջել և ստացել է ավելի քան 1 միլիոն դրամ կաշառք։ Հունիսի 19-ին հերթական կաշառքը ստանալու պահին պաշտոնյան և կաշառք տվողը բռնվել են ԱԱՀ աշխատակիցների կողմից։ Գումարը հայտնաբերվել է քաղաքացու անձնագրի միջից, դեպքի արդիվ քրեական գործ են հարուցվել։ Վարչապետի հրամանով աշխատանքից ազատվել է Արագածոտնի փող մարզպետ Անահիտ Սարգսյանը։ Մամուլը գրում է, որ նա հակասություններ է ունեցել մարզպետի հետ։ Պատճառը փող մարզպետի կողմից կառավարություն ուղարկած նամակն է։ Դրա բովանդակությունը հայտնի չէ։ Հեռանալուց առաջ 168 GM-ն է փորձել պարզաբանում ստանալ Անահիտ Սարգսյանից։ Փող մարզպետը հարցերին չի պատասխանել, ասել է նախ պետք է խոսի վարչապետի հետ։ Շարունակենք Երևանում 25-ամյա աղջկա սպանության կասկածանքով 29-ամյա երիտասարդ է ձերբակալվել։ Կասկածյալը Չարենցավանի բնակիչ է, որը այս պահին ցուցմունք է տալիս քնչական կոմիտեում։ Նա աղջկան առանձնակի դաժանությամբ սպանել էր Նորք Մարաշի տներից մեկում և մարմինը թաքցրել տան խորդանոցում։ Ոստիկանությունը դին հայտնաբերել էր սավանով և պոլիեթիլենով փաթաթված, տասնյակից ավելի կտրված ծակած վերքերով և վնասված դեմքով։ Հարուցվել է քրեական գործ։ Նախկին պատգամավոր ԲՀԿ-ական Նապոլյոն Ազիզյանը ոստիկանությանը հայտնել է, որ իր տնից գողություն են արել։ Շամշյան քոմի աղբյուրը տեղեկացնում է, որ Ազիզյանին պատկանող կիսակառույց շինությունից գողացել են մեծ քանակի եվրոարտադրության պատուհաններ, պատուհանի փեղկեր, դռներ և փականներ։ Ոստիկանությունը նախաքննություն է կատարում։ Անցնենք միջազգային լուրերին։ Թբիլիսիում ցույցերի 6-րդ օրը խորհրդարանի դիմաց կառուցած բեմից Վրաստանի նախկին նախագահն է ելույթ ունեցել։ Գյորգի Մարգմելաշվիլին հրաժարվել է զրուցել լրագրողների հետ, իսկ հավաքվածներին ասել է, որ պատմություն են կերտում։ Չնայած իշխանության նորանոր զիջումներին, Թբիլիսիի ցույցերը թափ են հավաքում։ Երեքշաբթի ուշ երեկոյան ցուցարարները նորից հավաքվել են խորհրդարանի առաջ։ Թեև դատարանը ազատ է արձակել 12-օրյա կալանքի դատապարտված 55 մարդու, ցուցարարները չեն հանգստանում։ Սրանք ցույցերի 6-րդ օրվա ամենաթեժ կադրերն են։ Հարթակին է Վրաստանի նախկին նախագահ Գեորգի Մարգվելաշվիլին։ Մենք պատմություն ենք կերտում, ցավում են, որ անում ենք դա արյունով։
Քաղաքականությունից հետո կյանք կա հայտարարող հերացած նախագահ Մարկ Վելաշվիլին ընդամենը 1 ամիս առաջ ֆոտոներ էր հրապարակում իր գյուղական հանգիստ կյանքից, ասում թե փոքրիկ կալվածքում ձիաբուծարան ու գինեգործարան է հիմնելու։ Հիմա որոշել է բաց չթողնել բողոքի ալիքը։ Մարկ Վելաշվիլին ամենաշատը ոգևորել են հարթակից հնչող հակառուսական կոչերը։ Վրա ժողովուրդը ցույց է տալիս, որ Ռուսաստանը չի հաղթելու, ցույց է տալիս իր բարձրությունն ու ուժը։ Հպարտանում եմ ձեզնով, կանգնելու եմ ձեր կողքին։ Հակառուսական բողոքը ամենատարօրինակ ձևերը ունի այս հարթակին։ Օրինակ ցուցարարները կոչենանում հեռախոսներից ջնջել Yandex տաքսի հավելվածը, 6 ուսանող հացադուլի է նստել ներքին գործերի նախարարի հրաժարականի պահանջով։ Ամեն ինչ սկսվել էր միաթորի պատմությունից։ Ռուսաստանի պետդումայի պատգամավոր Սերգեյ Գավրիլովը ելույթ էր ունեցել Վրաստանի խորհրդարանում, հետո նստել Խոսնակի աթոռին։ Խոսնակը հրաժարական տվեց, բայց Վրաստանի հակառուսական մասը ավելի մեծ պահանջներ ունի։ Ռուսթավի պողոտայում խոստանում են ամեն օր ավելանալ, մինչև պահանջների ամբողջական կատարում։ Լարա Արաքելյան, Հայլուր։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը Թվիտերյան իր էջում մի քանի գրառմամբ պատասխանել է Իրանի նախագահ Հասան Ռոհանիի խոսքերին այն մասին, որ Սպիտակ տանը մտավոր հետամնացներ են։ Թրամփը շեշտել է, որ Միացյալ Նահանգները աշխարհում ամենահզոր ռազմական ուժն ունի և միայն վերջին 2 տարիների ընթացքում այդ ոլորտում 1.5 տրիլիոն դոլարի ներդրում է արվել։ Թրամփը նշել է, որ Իրանի կողմից ցանկացած հարձակում ամերիկյան ցանկացած բանի վրա հետ կմղվի մեծ և ճնշող ուժով, որոշ դեպքերում ճնշող կնշանակի ոչնչացնող, Ջոն Քերիի և Օբամայի ժամանակներն անցել են, գրել է Միացյալ Նահանգների նախագահը։ Հիշեցնեմ, որ Թրամփը նոր պատժամիջոցներ է սահմանել Իրանի դեմ ուղված Իրանի գերագույն ղեկավար հոգևոր առաջնորդ Այաթոլա Ալի Խամենեի և Իսլամական հեղափոխության պահապաների կորպուսի հրամանատարության դեմ։ Իդեպ Թրամփը 2 օրից մեկնելու է Ճապոնիա մասնակցելու G20-ի գագաթնաժողովին, իսկ այդ երկրի հարավային Օկինավա կղզում եղանակային անոմալ վիճակ է։ 115,000 բնակիչը այսօր շտապ տարհանման հանձնարարական ստացել տեղատարապ անձրևների հետևանքով, սողանքների և թայֆունների սպառնալիքի պատճառով։ Օկինավա կղզում այժմ սաստիկ անձրևներ են, որոնց պատճառը մոտեցող թայֆունն է։ Օթերևութաբանները նախազգուշացնում են, որ թայֆունը արդեն հունիսի 27-ի երեկոյան կարող է հասնել խաղաղ օվկիանոսյան ապ Ճապոնիայի հարավ արևմուտք։ Վերադառնանք Հայաստան, ապրիլյան քարորիայի մասնակից Հայկ Սեխիլյանը վիրահատվելու կարիք ունի։ Բեկորը մոտենում է ողնուղեղին, ինչը անտանելի ցավերի պատճառ է դառնում։ Կառավարությունից բանավոր պատասխանել են, որ այն բուժումը, ինչի կարիք ունի 35-ամյա վիրավոր զինվորը, Հայաստանում էլ կա։ Մատնացույց են արել վերականգնողական կենտրոնը։ Հայկի ամեն ռոպեն է պայքար։ Ապրիլյան քարորիայի հերոսական օրերն ամեն վարքյան աչքի առաջ են։ Մարտական ընկերոջ Սասուն Մկրտչյանի խրող ձայնն ականջներում ու գրադի մի քանի բեկորները մարմնում։ Ապրիլի 4-ին Թալիշի դիրքերը ազատագրելիս ողնուղեղի ծանր վիրավորում է ստացել Հայկը։ 3 ամիս ամբողջովին անշարժ մնալուց հետո թե տեղի թե արտասահմանի բժիշկները քայլելու ոչ մի հնարավորություն չէին տեսնում։ Ասում են, որ գոնե անկողնում նստի, կամ ամենաշատը սայլակի վրա ուրնոստի, դա արդեն ամենամեծ հրաշքն է։ Ամենամեծ հրաշքը դեռ առջևում էր։ Հայկը վիրավորվելուց 8 ամիս անց հակառակ բժշկության բոլոր տեսական ու գործնական օրինակների ամուր կանգնեց այն նույն հողին, որի համար կյանք են տվել իր ընկերները։ Բժիշկները ամեն անգամ ուսումնասիրում ու նորից են զարմանում, չգիտեն հետազոտությունների արդյունքներին հավատան, թե տեսածին։ Հայկն այսօր քայլում է ձեռնափայտով և օր առաջ շարք վերադառնալու մեծ կամքի շնորհիվ։ Հավատում է, որ պիտի քայլի նաև առանց ձեռնափայտի, սակայն 3 տարուց ավել է ամեն վարքյան ցավերի մեջ է։ Հայաստանի բժիշկներին երախտապարտ լինելով համոզված է, որ վերջնական բուժում կստանա Գերմանիայում։ Հետազոտվել է այնտեղ, նշում է, իր հրամանատարի անձնական միջոցներով է մեկնել Գերմանիա։ 35,000 եվրո է պետք և 6 շաբաթ բուժում, որ ամբողջովին վերականգնի առողջությունը։ Երկար ժամանակ չէր դիմում ոչ մեկին։ Միայն վերջի տարում, երբ ցավերն ուժ գնացել են և բեկորներից մեկը մոտեցել է ողնուղեղին, 4 անգամ դիմել է վարչապետին, ոչ մի պատասխան։ Պետությունը, կառավարությունը, չգիտեմ ոնց ասեմ, մի քիչ այլ ձև վերաբերվում մարդկանց հետ, ասենք այդ վերաբերմունքից շատ մեծ բան է կախված։ Դե բան կա, որ օրինակ ասենք ինչ-որ մի բան ուզում ես, ասում են չէ, ասես եկեք կա, որ ասենք նույն չեն ասում են, բայց մենք սիրե, որ ասենք դու էլ վատ չզգաս։ 3 նամակները անպատասխան մնալուց հետո զինվորի տանը Հայկը հանդիպել է վարչապետին։ Մոտիկացա խնդիրները, ասեցի,
կարգադրեց կողքին իր օգնականներին, որ այդ հարցով զբաղվեն, ասացի, բան ասես ինչու նամակ չես գրել, ասի 3 անգամ նամակ եմ գրել, պատասխան չկա, ոչ մի տեսակի, ոչ դրական, ոչ բացասական, բա չի կարող լինի, բան ասացի օրերով նշեցի, որ այսինչ օրերին եմ բերել ցե։ Եկա տուն Facebook-ին վարչապետի կողմից edge-ից նամակ եկա, բա խնդրում եմ դերավսա համար տրամադրեք, որ կապ հաստատենք ձեր հետ։ Դա եղել է անցած տարի հունիսին, հա, ասենք տվել եմ մինչև առ այսօր ոչ մի ասենք պատասխան։ Հայկը դիմել է նաև առաջին տիկնոջ հիմնադրամին։ Պատասխանը եղել է այսպես, որ մենք չենք, մեր նպատակը դա չի, որ ֆինանսավորենք ինչ-որ զինվորի կամ վիրավորի, որ ինքը գնա արդ երկրում կամ ինչ-որ միտեղ իրա բուժումը բան անի։ 2007 թվականից կյանքը բանակի հետ կապած զինվորականն այսօր առաջին կարգի հաշմանդամ է, նեղվում է այս բառից, մեկ օրով անգամ չի զորացրվել, ասում է իրեն վայել չէ ամեն անգամ կառավարությանը խնդրելը, պարզապես այլ ելք չի գտնում, ապրում է վարձով, ծայրահեղ վատ պայմաններում, բայց երկու որդիներից ավակը կշարունակի հոր գործը, հաստատ է որոշել։ Գանե Բալայան, Հայկ Խլախյան, Հայլուր։ Ադրբեջանական հակակարողչությանը հակազդող Կիլդիմ նախաձեռնությունը YouTube-ում նոր էջ ունի։ Նախորդ էջը YouTube-ը փակել էր մայիսի 13-ին Ադրբեջանից 9 տարի շարունակ գրավոր բողոքներ ստանալու արդյունքում։ Բաքվում խիստ վիրավորվում էին Կիլդիմի ամեն նոր սյուժեից, որը ծաղրում էր ադրբեջանական բանակը նրա ղեկավարությանը։ Հայկական ամենահաջողված YouTube-յան նախագծերից է Կիլդիմը։ Հեղինակներից մուլտիպլիկատոր Դավիթ Սահակյանցը մայիսին Հայլուրի հետ զրույցում պատմել էր, թե չեն պատրաստվում կանգ առնել և շարունակելու են իրականությունը գրոտեսկի հասցնող մուլտֆիլմեր նկարել նաև մեր իրականության մասին։ Այսքանը Հայլուրը թարմ լուրերով եթեր կվերադառնա 18:30-ին, մինչ այդ ժամը։